Ժորժ ջան, դե ես այն ինչ որ ասեցի, այն ինչ որ ասեցի, այդտեղ կրկնվելու բան չկա։ Հիմա աշխատում ենք, պիտի գնամ շարունակեմ աշխատեմ։ Հիմա այդ որոշումը, որ ընդունվել է, մի օրում չի ընդունվել, գիտեք, պետության որոշումներն էլ մի օրում չեն կարա փոխվեն եւ այլն։ Հիմա էսա մնացած բոլոր ինչ պրոբլեմ դուք հարց բարձրացրիք, դրանք նորություն չէին իմ համար։ Ու այս աշխատանքները, որ տանում ենք, իրականում ավելի շուտ ենք սկսել, քան փաստացի դուք պրոբլեմի եք հանդիպել, բնականաբար պրոբլեմ հանդիպելուց հետո ավելի կոնկրետ հանդիպումներ ենք ունեցել, քննարկումներ կա, ավել բան չեմ կարող ասել, որովհետև եթե ես ասեմ, դա կվնասի ձեզ, ինձ, պետությանը, որովհետև եթե մենք ինչ-որ բան ենք խոսում, այդ խոսակցության մասին ինչ-որ բան ես հրապարակեմ, այդ եթե ես իմանայի դա կօգնի, կասեի, հաստատ չի օգնի։ Հաստատ չի օգնի։ Բայց դրական շարժ տեսնում եք դուք, կա՞ Ժորժ ջան, ես ասեցի, որ դե հիմա բաներ եք ինձ հարցնում, եկեք ընենց արեք, թողեմ ձեր հարցը, թողեք ձեր հարցը կարենամ լուծեմ։ Ասում եմ ձեզնից շուտ եմ սկսել, կներեք, Ժորժ ջան, ձեզնից շուտ եմ սկսել զբաղվել, ձեզնից հավասար, չեմ ասում ավելի շատ, ձեզ հավասար մտահոգ եմ այդ հարցով։ Հավատացեք, պրոբլեմները, որ դրանից կարան առաջանան, ավելի մեծ են, քան ձեր անձնական ամեն մեկի պրոբլեմն է։ Հիմա այս մասով ավել բան ասելը գործին կխանգարի, ընդ որում, եթե ձեր դեպքում կխանգարի անձնական ընտանիքի եկամուտ, աշխատանք եւ այլն, իմ դեպքում պետության հարցերին կխանգարի։ Հետեւաբար թույլ տվեք, այսքանով սահմանափակվեմ, ավել բան չասեմ ձեզ։ Դրա փոխարեն այդպես չի։ Այդպես չի, այդպես չի։ Ախր չէ, ախր այդպես չի։ Ժողովուրդ ջան, չի լուծվել։ Ներողություն եմ խնդրում։ Լավ եք, էլի։ Ռուսական կողմից դրական ազդակ կա, թե չկա։ Պարոն Պապյան, ձեր մեկնաբանությունը։ Հարց եմ տալիս, պարոն Պապյան։ Կա, կա։ Լավ ա, որ կա գոնե։ Ինչ է։ Ժողովուրդ, լուծումը Ղազախստանում չի։ Լուծումը Ղազախստանում չի, լուծումը Հայաստանում չի, լուծումը Ղրղզստանում չի։ Չէ, ես այլ բան եմ հարցնում, Ղազախստանում Իսկ ո՞վ է ասել, որ դե ժողովուրդ ջան, ասում եմ, ես էլ ասում եմ, որ կանոնը բոլորի հանդեպ է, եւ եթե ինչ որ լուծում լինի, իմ կարծիքով բոլորի հանդեպ կլինի։ Չի կարող։ Իրանք ասում են Ղազախստանի հետ նույն օրինակով լուծվի Ռուսաստանի հետ։ Իսկ այս պարագայում, եթե հիմա սենց իրավիճակ ունենք, կներեք, այս պարագայում սենց իրավիճակ ունենք, որ բեռնափոխադրում չեն կարողանում իրականացնենք, վարորդների ու ֆիրմաների, չգիտեմ, վարորդները չեն կարողանում քշեն, դեպորտ են եղել, ֆիրմաներն էլ մեքենաները կանգնած են։ Այս պարագայում ասում եք պետքա սպասենք։ Իսկ ինչ ուղղություն կտաք, ինչ խորհուրդ կտաք, ոնց վարվեն մարդիկ։ Այսինքն ֆիրմաները աշխատում են, հա, ԱԶ-ներն, ՍՊ-ներն, մարդիկ, վարորդներն էլ իրանց աշխատատեղերը կորցրել են, ինչ անեն, այդ բեռնափոխադրումը ոնց իրականացնեն։ Առաջի հարցս դա է, պատասխանեք մի հատ։ Բոլոր հարցերի պատասխանը էս է։ Սպասենք։ Հա, սպասենք, որովհետև Իսկ եթե կներեք, էլի սպասում ենք, կներեք, սպասում ենք անորոշ ժամանակ, Ժորժ ջան, կներեք, վերջացնեմ, էլի։ Անորոշ ժամանակահատվածով սպասում ենք հիմա։ Եթե ընթացք կա, ընթացք կա։ Մենք ընդունում ենք ձեր ասածը, եթե բարի ընթացք կա, դուս եկավ այդպես, որ բարի ընթացք կա։ Ժողովուրդ, այսքան մի հատ բան ասեմ, թեման շատ շատ չէ, չէ, կներեք, բայց կարևոր բան եմ ասում։ Կարևոր բան եմ ասում, քո հարցի հետ կապ ունի։ Կարևոր բան ունի։ Էս էլ ասեմ ու ձեր թույլտվությամբ գնամ։ Ժողովուրդ, պետքա հիմա եկեք, եկեք նայեք, եկեք, հիմա հարցը գտնվում է մենք որպես կառավարություն, ասում եմ, այդ պրոբլեմի խորության, դժվարության, բարդության մասին եւ հետևանքների մասին մեր պատկերացումները ամենայն հարգանքով կներեք, տղեկ, մի 100 անգամ ավելի շատ է, քան ամեն մեկը ձեր մասով գիտեք։ Սա մեկ։ Հիմա մի հատ բան ասեմ, արդեն խոսում ենք այդ խոսակցության մեջ մի հատ կարևոր բան կա, այստեղ կավարտեմ։ Դրական ազդակից հարցրեցին, ասում եմ, կա դրական ազդակ։ Եկեք մնացածը թողեք գնանք աշխատենք։ Ես հասկանում եմ դրա բայց խնդիրները առաջանում, թողեք վերջացնեմ, էլի նոր ձեզ լսում եք, ես որ ձեզ տեսա, խնդիրները առաջանում, օրինակ, այս նույն մարդիկ բոլորը ստեղ այդ մեքենաները հա ձեռք են բերում վարկով։ Այդ նույն մեքենաները ծախսերը այդ հոգում են ինչ նաև վարկերով։ Հիմա անորոշ ժամանակ սպասում ենք։ Մի հատ խնդիր է գալու, առաջանալու են այնպես, որ ոչ մեկ չի կարողանալու այդ վարկը մուծել։ Այդ ժամանակ ինչ ենք անում։ Ես քո ասենք մենք խնդիրները պետության հարգում ենք, սպասում ենք ձեր գործողություններին, բայց խնդրում եմ մեր մասին էլ մտածեք, հասկանաք այդ վարկը մենք 3 ամիս, 4 ամիս հետո որտեղից ենք գումարը աշխատել։ Պետությունը ես ու դու ենք։ Ես հասկանում եմ, դուք հիմա մտածեք մեր մասին, մենք ձեր մասին մտածում ենք, մենք մեր մասին, բոլորիս մասին մտածում ենք։ Պետությունը ես ու դու ենք։ Դե խնդրում եմ, հիմա օգնեք, այդ վարկերը հարցը ոնց է կարգավորվում, կսառեցնեն վարկերը։ Ես այդ չեմ կարող հիմա խոսել, որովհետև իմ այս պահին եմ այդ հարցին էլ եկեք հիմա անդրադառնանք, որովհետև 4 ամիս, 3 ամիս հետո այս նույն մարդիկ ու պլյուս ավելի շատ ձեռնարկատերեր, հա, այդ խնդրին առաջանալու են այս։ Դե ես հույս ունեմ, որ ավելի շուտ է լուծվելու այդ հարցը հիմա։ Բա որ չլուծվեց։ Մի հարց։ Օրվա գցել են տեղը դա։ Ժողովուրդ ջան։ Հիմա մեր 3 ամիս է տևելու, թե 3 օր, թե 5 օր, իմանալ ինչ է։ Չէ, չէ, չի այդպես չի լուծվել։ Այդպես չի լուծվել։ Պարոն Պապա, այդ իրանց մեր ակցիաները շարունակվելու է, հա։ Մենք որ մեր ակցիան ակցիաները չէ, որովհետև անկեղծ որ ասեմ, քո ակցիան անեիր չանեիր, նույն ջանքով, նույն էնտուզիազմով առավոտից իրիկուն նույն կերպ կպած էի լինելու այս հարցը լուծում։ Մի բան հաշվի առեք, որ մի բան հաշվի առեք, որ ամեն վայրկյան մարդու են դեպորտանում, ամեն րոպե էս պահին։ ԵԱՏՄ-ի նիստ է։ Չէ, մեզանից մարդ գնում է մեր Մեր կառավարություն։ բոլոր նիստերին էլ գնացել է, խոսացվել է, մասնակցվել է։ Ժողովուրդ ջան, մի բան ասեմ, Երկուշաբթի։ մի բան ասեմ, ձեր թույլտվությամբ գնամ, էլի։ Ես նայեք, չէ, չէ, հիմա սենց որ կանգնեմ, կարող է Մենք 100 ժամ խոսեմ։ Ճիշտ եք ասում։ Ես տեսել եմ դուք ստեղ կանգնած եք։ Հատուկ ես ոտով գնում, ոտով գալիս եմ։ Հատուկ եկել եմ ստեղ, չեմ եկել այն տեղով, որտեղով գնում գալիս եմ։ Սա մեկ։ Այդ կողմով էլ եկել եմ, որտեղ խոստացել էի ձեր հանդիպեի։ Հիմա մենք կարանք նստենք, ժողովուրդ ջան, 2 ժամ, 3 ժամ, 4 ժամ խոսանք, պրոբլեմ չունեմ, բայց ավելի արդյունավետ է, թողեք հիմա ես գնամ։ Այո, դուք Այս հարցով զբաղվեմ, քան թե սրանից ճիշտ եք ասում։ Մենք ընդունում ենք ձեր Լավ եք ասածը։ ասում, ամեն Մենք ուզում ենք ասենք, որ սրանով մեր ակցիան չի եզրափակվում։ Ուրեմն դուք իրավունք ունեք։ ԵԱՏՄ-ի նիստից հետո երկուշաբթի նորից դրական պատասխան ենք ուզում լսենք, գանք ստեղ։ Չէ, առանց Երկուշաբթի ձեզանից ինչ որ մի բան։ Չէ, մենք ուրեմն ճանապարհներից բռնած բերելու ենք կոլապսի։ Հենց նորություն ունեցա։ Սահմաններից բերելու ենք կոլապսի։ Ես ինչ, ես կոմունիկացիայի մասով բան չունեմ, ժողովուրդ, նորություն որ եղավ, այս լենու բոլոր աշխարհում կիրակի է լինի, երկուշաբթի է լինի, առավոտ լինի, երեկո լինի, ես ձեզ դրա մասին տեղյակ կպահեմ։ Մենք էլ ուզում ենք, որ կառավարությունն էլ իմանա, որ մենք այդ ամեն ինչը անելու ենք։ Կառավարությունը գիտի, ժողովուրդ ջան։ Չէ, որ այդ ամեն ինչը անելու ենք, ճանապարհների փակումներից բռնած։ Դուք, ժողովուրդ ջան, դուք էս բոլոր այն ինչ որ օրենքով նախատեսված է, ես ոչ միայն խնդիր չկա, այլ նաև ես դրա ջատագովն եմ, պաշտպանն եմ։ Մենք ձեզանից չենք գոհ։ Ես էլ, այսինքն Մեզի չմեղադրեք, հետագայում Ամեն վայրկյան մարդու են դեպորտանում, ամեն վայրկյան։ Ոչ մի բան,